Tanrınor, եւ օրքո, եւ օգնի սրբո, ամեն։ Եղյան մարդեր մեզ նման կրկերի ենթակա, նա աղոթեց եւ եգի վրա 3 տարի եւ 6 ամիս անձրև չտեղաց, ապա դարձյալ աղոթեց եւ երկինքը անձրև տվեց ու երկիրը բուսրեց իր պտուղը։ Այսօր սիրելիներ հավաքվել ենք հիշատակելու Աստծո մարգարե Եղյային։ Եվ առաջին հայացքից թվում է, թե ինչ ընդհանուր բան կա Հայաստան մեր աշխարհի եւ հազարավոր տարիներ առաջ մեզանից աշխարհագրականորեն հեռու գտնվող Իսրայելի միջև։ Եղյա մարգարեն ապրել է Քրիստոսից առաջ 9-րդ դարում եւ մի հսկայական ժամանակային տարածություն կա մեր եւ Եղյա մարգարեի միջև շուրջ 3000 տարիներ։ Սակայն այսօր մենք հավաքվել ենք պատվելու Աստծո այս մարդուն, այս մարգարեին, քանի նրա անունը պատմության միջից չի ջնջվել անհետ և կա մինչև այսօր։ Շատ քիչ դեպքեր են հանդիպում, երբ որ որևէ մեկի անունը ողջ աշխարհում պատվում է և հիշատակվում է, ինչպես որ հիշատակվում է Եղյա մարգարեի անունը։ Նրան պատվում են թե մահմեդականները, որոնք նույնիսկ մինչև այսօր կարմեղոսները, որտեղ Եղյայի հետ կապված է, խոսեմ դրա մասին, ուրեմն կոչում են Մար Եղյա Ելիաս, այսինքն Եղյայի մեր, նրան պատվում են թե հրյաները, տեսնում ենք ողջ աստվածաշնչի մեջ, որ ինչպիսի դեր է տալիս Եղյային։ Մինչև այսօր հրյաները, երբ որ իրենց զավակներին թրպատում են, որ շատ կարևոր դեպք է, այսինքն հրյա դառնալու համար շատ կարևոր դեպք է դվյալ անձի կյանքի մեջ, մի աթոռ են դնում առանձին, որի վրա ոչ ոք չի նստում, սա Եղյայի աթոռն է, որը սպասում է, որ գուցե գա Եղյան և ինչ-որ բան ասի այդ զավակի մասին։ Նրան սակայն այլ կերպ է պատմում եկեղեցին, Տերը նույնպես իրեն հիշատակեց։ Եղյան այն բացառիկ ազնվություններից մեկն է, որ երկինք տարվա մարմնով, հրեղեն կարգով, ենով և Եղյա այս երկուսներ, որ մարդ ճաշակեցին, և այդ երկուսի մեջ Եղյան էր։ Եղան այն անձն է, որին քրիստոնեական եկեղեցինը սպասում է այս աշխարհի վարչանին, որ պիտի գա ենովքը և Եղան պիտի գա ների օրերում և պիտի զորացնեն եկեղեցին իրենց քարոզով, երբ որ ամեն տեղ համատարած ների պղծությունը պիտի տիրիրենք, պիտի գան եկեղեցին զորացնելու, և դրանցից մեկ է երկու մարգարեներից բրբլացող պատմություններից, ինչպես որ հայտության գիրքն ասում, մեկը Եղյա մարգարեն է։ Եղյա մարգարեն է, որ Թաբոր լեռան վրա հայտնվեց, և նույնիսկ խաչապայտի վրա, երբ մեր Տերը կանգնած էր, և ասում էր, «Էլի, էլի, լամա սաբաթանի, Աստվածին, ինչու թողեցիք»։ Հրյաները դարձյալ տեսեք, Եղյային են հիշում, ասում են, տեսնեք, Եղյան գալու է իրեն օգնելու։ Ուրեմն շատ քիչ անուններ և շատ քիչ անձեր կան պատմության մեջ, որ այսպես ժամանակակից պատմության կողմից հիշատակվում են։
Սակայն քրիստոնյաները ասել են, ինչպես ասացի, որ յուրահատուկ ձևով են հիշատակում Եղիա Մարգարեին։ Ոչ ոք չի գալիս 2.5 ժամ կամ 2 ժամ պատարակի կանգնում եւ իր հայացքը փորձում ուղղել այս Մարգարեի արած գործին։ Պատմության ժամանակների միջով անցկացնելով իր հայացքը։ Ինչու, որովհետեւ եկեղեցին է միայն, որ հիշատակում է այն անձերին այս աշխարհի վրա, ովքեր որ իրենց անուրանալի ներդրումն են ունեցել մարդու կյանքի եւ հասարակության կյանքի մեջ։ Ուրեմն մենք հիշում ենք Եղիային մեր շարականի մեջ այսօր, մենք քարոզում ենք, մենք մտոպի մեր հայացքը ուղում ենք այս Մարգարեին։ Եղիան ով է ուրեմն, նա մի Մարգարե է։ Ինչ է, որ իր մասին խոսեմ եւ իր գործի մասին, ուզում եմ որ խոսեմ նաեւ Մարգարեության մասին։ Շատ հաճախ, երբ որ Մարգարե անունը մենք լսում ենք, դուք լսում եք, մեզ թվում է, թե Մարգարեն դա այն անձնավորությունն է, ով որ իր հայացքը ապագային ուղղած, գուշակություն է անում ապագայի վերաբերյալ։ Սակայն սա սխալ մոտեցում է, որովհետև այո, Մարգարեն կարող է պայծառացում ունենալ իր մեջ եւ տեսություն առնել Աստծուց, տեսության շնոր առնել Աստծուց, որը մեկի ապագան կամ ժողովրդի ապագան տեսնելու եւ որոշակի բաներ մարդկությանը հայտնելու, որը կարևոր է մարդկության համար։ Սակայն մարգարեական ծառայության իմաստը դա չէ, այսինքն ապագան ուշագելը իրական չէ։ Այ Մարգարեն նա է, որ փոխանցում է մարդկանց Աստծո ճշմարտությունը եւ կամքը։ Այս իմաստով է, որ Պողոս Առաքյալն ասում է, մենք թագավորական ցեղ ենք, մարգարեական ցեղ ենք, քահանայական ցեղ ենք։ Եվ մեծ իմաստով ամեն քրիստոնյա, որ Աստծո խոսքը փոխանցում է որևէ մեկին, ինքը մարգարեական ծառայություն է իրագործում։ Սակայն պիտի իմանանք, որ Մարգարեն խթանը մարգարեանալու եւ Աստծո խոսքը տանելու ստանում է բարձր Աստծուց։ Մի զորավոր դրդիչ ուժ, որը ամեն ինչի ճշմարտությունը այդ անձի համար բարձր է դարձնում եւ Աստծո խոսքը տանելու համար ինքը պատրաստ է լինում ամեն ինչի, նույնիսկ հալածանքի եւ մահվան, որպեսզի կարողանա ճշմարտությունը, փրկության ճանապարհը, արդարության ճանապարհը հասցնել իր սիրելիներին կամ իր ժողովրդին կամ ընդհանրապես մարդկությանը։ Ահա այսպիսի ներշնչված, Աստծուց ներշնչված իր արդարությունը, ճշմարտությունը եւ կյանքը, կամքը իր ժողովրդին տանող մեկն է Եղիա Մարգարեն։ Նա ապրում էր մի դժվար ժամանակահատվածում, դժվար, ինչպես որ նաև այսօր է դժվար իրականության մեջ, դժվար Իսրայելի ժողովրդի հավատարմության իմաստով։ Այդ ժամանակ թագավորը Աքաբ թագավորն էր, որը թուլական մի անձնավորությունն էր, տղամարդ էր, բայց թուլական տղամարդ էր։ Իր կողքին Աքաբը ուներ մի պարեսպիցիկին, ով ի տարբերություն իրեն զորավոր կամքի տերմիկին էր։ Եվ թեև ինքը ամուսնացած էր Իսրայելի թագավորի հետ, սակայն ինքը չէր հրաժարվել իր հեթանոսությունից։ Եվ ոչ միայն չէր հրաժարվել իր հեթանոսությունից, այլ իր հեթանոսական ուրքերին բերել էր Իսրայել։
Եվ ոչ միայն ինքն էր պաշտում այդ ուրջերին, այլ իր կամքը թելադրելով իր ամուսնուն, ակապ թագավորին, հասել էր այն բանի, որ ամեն իր ասածը կատարում էր, եւ իր կամքը թելադրելով ուզում էր Հեզաբելը հեթանոսությունը տարածել, կռապաշտությունը տարածել, պիրծ կռապաշտությունը տարածել Իսրայելի ժողովրդի յուրաքանչյուր անհատի կյանքից ներս, եւ Իսրայելի ժողովրդին կռապաշտ դարձել։ Գիտեք, երբ որ պետական համակարգի հետ է զուգորդվում Չարիկի Սնդի քարոզը, այն ավելի վտանգավոր է դառնում, որովհետև թեև մարդիկ կարող են սեփական կամքով հակադրվել Ստին, սակայն երբ որ կա պետական մամբիչ ապարատի աջակցությունը, մարդիկ եթե ոչ համոզումով, գոնե վախից, շատ հաճախ եթե չեն էլ խոսում ճշմարտության մասին, գոնե լռում են։ Ուրեմն այդպես եղավ նաև այդ օրերի մեջ, եւ շատ մարդիկ ենթարկվեցին, եւ պատմությունն է ցույց է տալիս, որ այդպես է։ Ամբողջ սովետական միությանը շրջանը, երբ որ պայքար կա ճշմարտության եկեղեցու դեմ, տեսնում ենք, որ շատ մարդիկ երբեմն լուր, երբեմն գաղտնի հավատք իրենց սրտի մեջ պահելով, համաձայն չլինելով շատ բաների հետ, բայց մարդկանց ի տես կամ հասարակության մեջ շատ Ստի քարոզ ունեին, իրենք էլ էին քարոզին այդ մասնակցում։ Այդպես չեղավ Եղյան։ Եվ երբ որ Եղյան մարգարեն չդավաճանեց բարձալ Աստծուն, այդ օրերին շատերը դավաճանեցին, եւ տաճաներ, կրակարաններ շինվեցին այդ օրերին Իսրայելում ահագի համար, եւ աստարողթի համար ճագերտավոր սրբազան անդարներ կնգվեցին։ Եվ շատեր բարձյալ Աստուծո հավատքից հեռացան, ճշմարտությունը մի կողմ թողելով։ Եվ այդ օրերին է, որ Եղյա մարգարեն սկսեց իր քարոզությունը, իր մարգարեական ծառայությունը։ Ինչպես պիտի Եղյա մարգարեն իր ձայնը ավելի շատ բարձրացներ, քան այդ օրերի բազմաթիվ սուրբ մարգարեներն են։ Այդ օրերին աստվածաշունչ կարծես 450 սուրբ մարգարեներ կային Իսրայելի մեջ, եւ ինքը մենակ էր, բայց ինքը ինչպես պետք է իր ձայնը ավելի բարձրացներ եւ ավելի բարձր հնչեցներ եւ մարդկանց սրտերին հասներ ապաշխարության կոչով, Աստծուն դառնալու կոչով, երբ որ դրա կողքին նաեւ թագավորի եւ թագու աջակցություն ունեն այդ սուրբ մարգարեները։ Առաջինը իր աղոթքով դիմեց Աստծուն եւ իր կրակով լեցուն աղոթքը, ի սրտե հնչած աղոթքը Աստված լսեց, եւ ասում է, երկինքը փակվեց եւ 3.5 տարի անձրև չեղավ։ Սա զգուշացում է, շատ հաճախ չէ՞ մշտիկ են օգտագործում, որպեսզի վերքը մաքրեն, ոչ թե կտրեն, քցեն ամբողջ անդամը, բժիշկները։ Ուրեմն այդ զգուշացումը եղավ Իսրայելի ժողովրդին, եւ 3.5 տարի երկինքը փակվեց եւ անձրև չտեղաց, որ գուցե մարդիկ անդրադարձ ունենան։ Բայց հետո պիտի գար մի ժամանակ, երբ որ վճռական ճակատամարտը պիտի լիներ, երբ որ պայքարը ճշմարտության եւ Ստի միջեւ իր գագաթնակետին պիտի հասներ, եւ դա եղավ մի օր Կարմեղոս լեռան վրա, որտեւ Եղյան բազմաթիվ հալածանքներից հետո, նույնիսկ ագրավների կողմից փախած լինելով, ագրավների կողմից կերակրվելով այդ 3.5 տարի սովի ժամանակ, որ երի պատմության մեջ միակ դեպքն է, որ օթային ճանապարհով կենդանիների միջոցով որևէ մեկի սնունդ է հասնում, ուրեմն այդ 3.5 տարիներից հետո կամ վերջում
Եկավ թագավորի մոտ, փախավ իրենից, եկավ իր առջև եւ ասաց, որ զոհասեղան շինի։ Զոհասեղան շինի եւ զո դի դրա վրա եւ թող այս մարգարեները բոլորը կանչեն իրենց Աստծուն եւ թող Աստված առանց կրակի այդ զոհը ընդունի իրենց Աստվածը։ Եվ երևի թագավորը այսպես հանգարցակի էր մատնվել եւ դրա համար անմիջապես գլխադեպ չտվեց երկայն, որտեղ ման էր գալիս դրանից առաջ։ Այդ էս իր ասացը կատարեց եւ կարմեղոս լեռան վրա, որ հիմա Գաֆա քաղաքից մի քիչ հեռու է գտնվում Իսրայելի հյուսիսարևմտյան մասում է դա, եւ այնտեղ բազմաթիվ քրիստոնեական սրբավայրեր կան, երկայի եւ եղեցին կա, ուրեմն այնտեղ զոհասեղան շինեցին եւ հայտ դրեցին եւ զոհը դրեցին վրա, եւ ամբողջ օրը այդ կեղծ մարգարեները պատտվեցին ու կորացին իրենց Աստծուն։ Նույնիսկ մարգարեն այսպես քիչ դեպքերից է, երբ որ սկսում է կարծեք այսպես հանդիմանել իրենց եւ ասել Աստվածաշնչել, մի քիչ բարձր կորացեք, ուցե ձեր Աստված քնել է, չի լսում։ Այսպես կարծեք իրենց հանդիմանում է դրանով։ Եվ ուրեմն ամբողջ օրը գոռացին, բայց գրակ չվարվեց, բնականորեն, որովհետև ուրքերը ագան չունեն լսել, աչքեր չունեն տեսնել, ձեռքեր չունեն գործել, ուրքը մնում է կուրք, արցան։ Եվ հետո հնչեց կրակոտ աղոտքը, կրակով լեցուն աղոտքը, առ բարձյալ Աստված Եղյա մարգարեի կողմից։ Եվ գիտեք ինչ եղավ, նույնիսկ այդ դրված զոհը, առանձին զոհասեղանը, որ Աստծո համար շինվել էր, եւ այդ զոհը դրվել էր, եւ նույնիսկ ջուր էին լցել փայտի վրա, բայց Աստված վառեց այդ կրակը եւ այդ զոհասեղանը։ Եվ երևաց, թե ով է ճշմարիտ Աստված, եւ չկա ուրիշ Աստված, բացի մեր Աստուծուց, բացի Սուրբ Երրորդությունից, չկա ուրիշ Աստված, եւ նա է երկրի արարիչը։ Եվ ուրեմն վարվեց եւ ընդունելի եղավ այդ զոհը։ Եվ այլևս ոչ թե ողորմություն կար, ոչ թե մշտիկով, այլևս մաքրվում էր կեղտը բացի միջոցով, այդ նույնիսկ այդ բոլոր մարգարեներին Եղյան հրամայեց, որպեսզի գլխատեն, սպանեն։ Եվ այդպես Իսրայելի ժողովրդից այս մեկ մարդու հավատքի միջոցով բղձությունը, բիրց կրապաշտությունը արմատախիլ եղավ։ Եվ Իսրայելի ժողովուրդը փրկվեց Աստծո բարկությունից։ Հինգ տակառանյան այս պատմությունը եւ այս մարգարեին է, որ մենք հիշատակում ենք այսօր, այս սրբին է, որ հիշատակում ենք մենք այսօր։ Սիրելիներ, երբ որ մեր Տեր Հիսուս Քրիստոս եկավ աշխարհ, իրեն իբր մարգարեն ունեցին, եւ այդպես էլ մարդիկ ասում են, չէ՞, մարգարեներից մեկն է։ Այնքան ժամանակ, ինչքան որ իրենք դեռ չէին կռայել, չէին հասել են գաղափարին, որ Հիսուս Աստծո որդին է, իրեն մարգարե էին կոչում, որտեղ ինքն է մարգարեական գործունեությամբ էր զբաղվում, ծառայությամբ էր զբաղվում, այսինքն ինչ էր անում, Աստծո խոսքը, Աստծո կամքը վերում էր ժողովրդին։ Եվ երբ որ ինքը առաքյալներին, ասեմ, այդ կամքը վերում էր, եւ այդ կանքը ընդունելի չեղավ մարդկանց, ինչպես որ միշտ ճշմարտությունը անընդունելի աշխարհի համար։ Քրիստոս ճշմարտությունը քարոզեց, ճշմարտության ճանապարհը, փրկության ճանապարհը քարոզեց, բայց դրա արդյունքը ինչ եղավ։ Եղավ, որ այդ ժամանակվա իշխանավորները, աշխարհի տերերը չընդունեցին իրեն, եւ արդյունքը եղավ, որ խաչեցին ճշմարտությունը քարոզող։ Եվ երբ որ հարությունից հետո մեր Տերը իր առաքյալներին ուղարկում էր աշխարհ, քարոզելու միջև աշխարհի ծայրերը, այս մարգարեության ծառայությունը փոխացեց նաև առաքյալներին։
որոն գնացին աստծո խոսքը, աստծո կամքը աշխարհի տաներում։ Իսկ այսօր մեր օրերում այդ կամքը տանելու իշխանությունը, ծառայությունը, իրավունքը, պարտականությունը դրված է Սուրբ եկեղեցու վրա, քրիստոնեական եկեղեցու վրա։ Գիտեք, ճշմարտությունը հեշտ չէ լսել, որովհետև ճշմարտությունը աչք է ծառում, ճշմարտությունը այրում է, ճշմարտությունը խղճի խայք է առաջացնում մարդու, անատի և ընդհանրապես որևէ մեկի հասարակության կյանքի մեջ։ Ճշմարտությունը թվացյալ կոմֆորտ կյանքը խանգարում է, որտեղ շատ հաճախ մարդիկ մեղքի մեջ լինելով իրենց հանգիստ են զգում, որտեղ աշխարհն է մեղավոր է, ոչ մեկ իրենց ցույց չի տալիս իրենց մեղքը, ոչ մեկ իրենց չի ասում, որ դրա համար ինչ-որ բան պիտի անես, պիտի ապաշխարես և այլն։ Եվ մարդը թմիրի մեջ է, շատ մարդիկ թմիրի մեջ են ապրում, աստծուց հեռու, աստծո բերած ճշմարտությունից հեռու, իր խոսքը կատարելուց հեռու։ Ուրեմն, երբ որ ճշմարտությունը լուսավորում է, այդ ժամանակ ուրեմն մարդը դիսկոմֆորտ է զգում իր մեջ, նորմալ չի զգում, որտեղ զգում է, որ մի բան այնպես չէ, և դրա համար աշխարհը չի ուզում լսել ճշմարտությունը իրականության։ Դրա համար մեր եկեղեցիները այսպես են, իսկ դրսում ինչքան մարդիկ կան, որ չեն ուզում լսել ճշմարտությունը, ձեր չի տալիս։ Եվ այսպիսի աշխարհի մեջ, այսպիսի դժվար ժամանակներում ենք ապրում ենք, երբ որ չկան այո քարե կուրքերը, բայց կան բազմաթիվ ակամբներ ու հեզաբերներ, որոնք մարդկային իրավունքն են օրինակի համար դարձրել, դեղ մարդկային իրավունքն են դարձրել ու։ Չկա մարդկային իրավունք Աստծո խոսքից դուրս, չկա ճշմարտություն Աստծո խոսքից դուրս, որտեղ Աստծո խոսքի մեջ է, որ մարդը կարող է մարդ լինել, իսկ երբ որ այդ խոսքից դուրս է գալիս, անասուններին է նմանվում։ Եվ հետևաբար իր իրավունք այլոց մարդկային իրավունք չէ։ Սրա համար է, որ եկեղեցին միշտ հալածվել է, որովհետև ճշմարտությունն է խոսել, ոչ այն ճշմարտությունը, որ կարող է մենք որոշենք մեր գաղափարներով, սա ճիշտ է, սխալ է, այլ այն ճշմարտությունը, որ հայտնել է Աստված մեզ Աստվածաշնչի միջոցով։ Նույնիսկ ամենաբարենպաստ պայմանների մեջ եկեղեցու համար, ասենք 5-րդ դարում, երբ որ այդ ժամանակվա այսպես առաջավոր աշխարհում, բյուզանդական կայսրությունում քրիստոնեությունը թույլատրելի էր և տարածվում էր, արդյոք ճշմարիտ հավատքը և եկեղեցին հալածվել է, Հովհան ոսկեբերան հայրապետ է, երբ որ ճիշտ ասեց թագավորի առաջ հալածանքի առաջ արժանացավ, և նույնիսկ աքսորվեց և աքսորի մեջ իր մահը կրեց մեզանից ոչ ու Աբխազիայում, ուրեմն ճշմարտությունը այս աշխարհը չի ուզում լսել, և պիտի իմանանք, որ միշտ էլ ճշմարտությունը հալածվելու է, որ այսօր տեսնում ենք շատեր իրենց ականջները փակում են ճշմարտության առջև, քրիստոսի հավատքի առաջ, երբ որ թշնամիներ են հանդես գալիս, պիտի իմանանք, որ այդպես է եղել միշտ և պիտի լինի մինչև աշխարհի վարչանը, դեռ ավելի վատ օրեր պիտի գան եկեղեցու համար։ Եվ ինչ է սովորեցնում մեզ այս, ինչ են սովորեցնում այս պատմությունները Եղիայի, Քրիստոսի մարգարեական ծառայության առաքյալների, սրբերի, մեր պատմության մեջ է, գիտենք, Գրիգոր Լուսավորիչը քրիստոնեությունը պետական կրոն էր ընդունել Հայաստան աշխարհում, բայց իր երկու որդիները ինչ արվեցին, հալածվեցին Աստծո ճշմարտությունը պահելու համար, նույնիսկ թագավորի իշխանների կողմից գանացած եղան և սպանվեցին Արիստարխեսն ու Վրթանեսը, որ մեր հայրապետներն են։ Ուրեմն, ինչ է սովորեցնում այս պատմությունները մեզ, սովորեցնում են, որ
ով որ մարգարեական ծառայությունը հանց դառնում, այսինքն հանցն է առնում Աստծո խոսքը տանել, այս ծառայությունը պիտի իմանա, որ շատ վտանգավոր ծառայություն է իր անձի համար։ Ինքը անպայման պիտի հալածվի, իրեն անպայման չպիտի ընդունել։ Մեր օրերում, տեսեք, նույնպես այդ խոսքը, մարգարեական աստվածային խոսքը հեշտ չի ընդունվում։ Հազարավոր տարիներ է քարոզում է, բայց հեշտ չի ընդունվում։ Եվ այսօր, երբ որ շատ երկրներում օրենքներ են ընդունվում տարբեր, որոնք որ ուղղությունը, նույնիսկ այնպիսի պղծություններ, որ արժանացավ Աստծո պատիժին ծծումբով և կրակով, Սոդոմի և Գոմորի կործանման օրինականացվում է։ Եվ ոչ միայն օրինականացվում է, այլ և ընդունելի է համարվում, այլ նաև քարոզվում է և պարտադրվում է այդ օրենքներով։ Եվ երբ որ եկեղեցին ձայն է բարձրացնում այս ամենի վերաբերյալ, տեսնում ենք, որ մի հատ հզոր հարվածի արժանը, հակադրության է արժանը։ Սա աշխարհը, ինչպես որ Հիսուսի դեմ հավաքվել են, չէ, նույնիսկ թշնամիներ, նույնիսկ իրար տարբեր գաղափար ունեցողներ, սադուկեցիներ, պարիսեցիներ, որոնք հավատքի խնդիրները այդ կերպ են մոտենում, Հիսուսին դատապարտելու համար ինչ արեցին, միաբանվեցին։ Նույնիսկ Պիլատոս և Հերոդես, որ թշնամիներ էին, իրոց օդյալի դեմ միավորվեցին։ Եվ երբ որ ճշմարտությունը եկեղեցին խոսում է եւ արդար ձևով ասում է, թե որն է ճիշտ ճանապարհը, ինչպես պիտի ապրի մարդը, որ մարդ լինի, անմիջապես մեծ հարված է, ամբողջ աշխարհը միավորվում է եկեղեցուն։ Եվ նույնիսկ շատ մարդիկ, ովքեր որ քրիստոնյաներ են, քանի որ կա, ինչպես այդ օրերի պետական ապարատի է մամլիկ ուժը, ուրեմն շատ քրիստոնյա մարդիկ նույնիսկ ուղղ են գնում ճշմարտությունը չքարոզելով, չպահելով, լուր են գնում, ասում են ավելի լավ է չխոսենք դրա մասին, ավելի լավ է այդ հարցերին չանդրադառնանք, որովհետև ավելորդ հարված պիտի գրենք։ Սակայն պետք է իմանանք, որ այսպիսին է մարգարեական ծառայությունը։ Փառքը Աստծո ձեզ ասել, որ այսօր դեռ մենք ապրում ենք մի ժամանակներում, երբ որ մեր եկեղեցին, մեր պետական իշխանության կողմից հարգանքի արժանանում է։ Եկեղեցիներ են կար, մեր եկեղեցիներ պետության գործերի մեջ չխառնվելով հանդերձ իր որոշակի մոտեցումները, իր մարգարեական ծառայությունը, իր տարբեր հարցերում իր տեսանկյունը կարողանում է արտահայտել, բարձրացնել, լսելի դարձնել, երբեմն հաջողության հասնել, որպեսզի շատ բաներ, ինչ որ առանց եկեղեցու այսօր մեր ժողովրդի մեջ տարածված կլինեն, չտարածվի, չլինի, կամ օրենսդրության գոնե պաշտպանության տակ չլինի։ Փառք Աստծո, որ Աստված մեզ տվել է շնչելու ժամանակը, շունչ առնելու ժամանակը, այն հարազանքներից հետո, որ եկեղեցին գրեց 70 տարիներ շարունակ, երբ որ եկեղեցիներ էին քանդվում, հոգևորականներ էին գնդակահարվում, սուրբ մատյաններ էին այրվում, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Ուրեմն մենք այս օրերի մեջ ենք ապրում, որ ունենք մի փոքր հանգիստ մեր երկրի մեջ, սակայն չպետք է քնենք, որովհետև թշնամին քնած չէ։ Պետրոս առաքյալն ասում է, չէ, Սատանան մռնչացող արյուծի նման պտտվում է, որպեսզի տեսնի, թե ում կտա։ Եվ ուրեմն ոչ Սատանան հոգևոր թշնամին է քնած, եւ ոչ էլ այն նյութական թշնամիները, ովքեր որ չեն ուզում, որպեսզի Քրիստոսի ավետարանն այս աշխարհի մեջ քարոզվի, ովքեր որ չեն ուզում, որպեսի հայ ժողովուրդը իր եկեղեցով, իր հավատքով զորավոր լինի, որտեղ վտանգ են տեսնում համաշխարհայնացմանը,
եկեղեցու զորավոր լինելու։ Ուրեմն Քրիշնամին քնաչի եւ մենք չպետք է թմիրի մեջ մնանք, հանգստի մեջ մնանք։ Իսկ նրանց, ովքեր որ այս իրավիճակի մեջ դուր են մնում եւ չեն օգնում եկեղեցուն այս մարգարեական ծառայության մեջ, որ իրենք որ եկեղեցին կարողնա հայ ժողովրդին ինչպես որ դարեր շարունակ պատվարը եղել, էլի շարունակել գավազանը լինել, որի վրա հիմնվելով մեր ազգը պահպանվել է, պահպանվի եւ մեր տեսակը պահպանվի, ճշմարիտ տեսակը, այդ պատկանց պետք է ասեմ, որ այդ ճանապարհ կա եւ այդ ճանապարհը հավատքի ճանապարհն է, այլ ընդունություններ կա, պետք է եղյա մարգարի նման համարձակ լինեն ճշմարտության կողմը կանգնել, որ ճշմարտությունը ամեն ինչից բարձր է եւ այլ ընդունություն էլ գոյություն ունի, դա մեր հայրերի հավատքի ճանապարհի ընդունությունն է։ Մենք պետք է շարունակենք, ուրեմն մեր մարգարեական առաքելությունը մեր ժողովրդի կյանքից ներս, իբրև հոգևորականներ, իսկ դուք իբրև եկեղեցու անդամ, պարտավոր եք այդ առաքելության աջակիցները եւ տարածողները մեր ժողովրդի կյանքից ներս։ Մենակ քահանաները չեն կարող ծառայել, եկեղեցի ասածը մենակ քահանաները չեն, եկեղեցին հավատացյալ ժողովուրդ է իգլուխ ունենալով իր հոգևորականության։ Ուրեմն այս ճշմարտության պահելու ճանապարհին, երբեմն մարդնչելու ճանապարհին, երբեմն հոգևորականներին այդ ճշմարտության մարգարեական ծառայություն տանելու ճանապարհին մեջ կանգնելու, նա մեջ, նրանց մեջքին կանգնած լինելու համար դուք եք պետք, սիրելի ժողովուրդ։ Միևնույնն է, Աստված օգնական լինելու է, բայց ձեր աջակցությունն է, որ կարող է մեզ մեծամասնությունից փոքրամասնություն չդարձնել այս երկրի մեջ, որովհետև ամենաբարձր է դեմ ասում, ճշմարտությունը պահելու է։ Մենք Աստծո առաջ կանգնելու ենք եւ մեր ամեն որոշման համար Աստծո առաջ պատասխան ենք տալու։ Ուրեմն Աստված, որ եղյա մարգարեի բարեխոսությամբ, իր հավատքի զորությամբ մենք էլ չդադարենք լավն ու վատը զանազանել իրարից, իրական լավ ու վատը զանազանել իրարից, մենք էլ լինենք այն մարգարեական ձայնը, որ մեր ժողովրդին է տանում իր բրկության համար, հողողնի օգնի մեզ Աստված, որ իրեն համադարին լինենք եւ որքան էլ որ ակապներ, հեսապերներ լինեն մեր ժողովրդի կյանքի ներս, մենք չվախենանք իրենցից եւ ճշմարտությունը Աստծո խոսքը տարածողներ լինենք։ Թող Աստված օգնի մեզ, որ մաքրությունը, հայրենասիրությունը, արդարությունը, մեծերի հանդեպ հարգանքը, բարոյական արժեքները վեր բարձրացնելը երբեք չդադարի առաջնային լինել մեր ժողովրդի կյանքից ներս։ Աստված հող օգնական լինի մեզ այդ ճանապարհի մեջ, եղյա մարգարեի բարեխոսությամբ, հարկ օրը որդու Եսուս Քրիստոսն այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։